Եվ այս պահին զրուցելու եմ աշխարհագրագետ, քարտեզագետ Ռուբեն Գալիչյանի հետ։ Պարոն Գալիչյան, սիրով ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերքի համար։ Դուք նշում էիք, որ Հայաստանի տարածքում են գտնվում ադրբեջանական 3 անկլավներ, մենք էլ Ադրբեջանում ունենք անկլավ, նշել էիք Արծվաշենը։ Հասկանանք այդ 3 անկլավները որոնք են, դրանց տարածքը քանի քառակուսի կիլոմետր է կազմում, համեցեք։ Առաջի հերթին ես կուզեի նշել անպայման հիշեցնել, որ անկլավները Հայաստանի տարածքում գոյացել են 1936 թվականից հետո, երկուսը 36-ին, մյուսը 39-ին։ Մենք ունենք 3 անկլավ Հայաստանի տարածքում, երկուսը տավուշում են իրենց բարխուդարլուն և ասկիպարան, որը ոսկեպար անվան ադրբեջանացրած տեսակն է, որոնք 36 թվին են տրվել և 39 թվին տրվել է Տիգրանաշենը, Տիգրանաշենի անկլավը, որը գտնվում է Արարատյան դաշտի ծայրի վերամասում Երասխի մոտ։ Այդ 3 անկլավը միասնաբար ունեն շուրջ 45 քառակուսի կիլոմետր տարածք, միասնաբար։ Իսկ մեր անկլավը, որ Արծվաշենն է, Ադրբեջանի տարածքում է գտնվում, ունի 44 քառակուսի կիլոմետրի տարածք։ Նա ավելի շատ էր, բայց Ադրբեջանը յուրացրեց շրջապատի ճանապարհը, Արծվաշենը միացնող Հայաստանի միացնող ճանապարհը, և դրանով դարձավ անկլավը դարձավ շուրջ 44 քառակուսի կիլոմետր։ Այնպես որ անկլավները մեր և իրենց տարածքում համարյա նույնն են, 44-45 քառակուսի կիլոմետր տարածք ունեն։ Անկլավների բերումով Ադրբեջանը մի հետաքրքիր կայլ արեց 2 տարի առաջ, ճիշտ թվականը չեմ հիշում հիմա, հայտարարելով, որ եթե Հայաստանը պնդում է, որ իր տարածքում անկլավ չկա, ապա Հայաստանը թող փաստաթուղթ ներկայացնի, որ այդ տարածքներն իրենն են, որոշում ներկայացնի իրենը։ Այստեղ հետաքրքիր դիվանագիտական խաղ է խաղացվում։ Այն տարածքը, որ մեր երկրի մեջ է, մենք պիտի փաստենք, որ մերն է, թե հակառակը, թե իրենք պիտի փաստ բերեն, որ դա իրենցն է, մեկը իրենց է տվել։ Այդպիսի փաստ գոյություն չունի։ Ես անցյալ օրերն էլ հանդիպեցի Համադանի Վիրավյանին, որը ազգային արխիվի տնորենն էր 40 տարվա շուրջ, և նա էլ ոչ մի նման փաստաթուղթ չի տեսել, որ անկլավը Ադրբեջանին է տրվել, 3 անկլավները ինչպես են Ադրբեջանին տրվել, դրանք գոյություն չունի։ Նրա համար էլ Ադրբեջանը ինք առաջին քայլը վերցնեց, ասելով, դու Հայաստան թող փաստաթուղթ ներկայացնի, որ դա իրենն է, ինչպես ասացի, սա հակառակ է տրամաբանության, քանի որ նրանք մեր տարածքում։ Այսինքն կարելի է ասել, համեցեք։ Չէ, խնդրեմ։ Այսինքն կարելի է ասել, որ դրանց մասին խոսակցությունները մտածածին են և դրանք ապորինի են։ Այո, ապորինի են, հատկապես են պատճառով, որ Ադրբեջանը իր սահմանադրության ակտի 2-րդ հոդվածում հատուկ նշում է, որ մենք ժառանգն ենք 1918-ից 20 թվականի Ադրբեջանի հանրապետության։ Ուրեմն, եթե ժառանգն ենք այն հանրապետությանը, 18-ից 20 թվականը անկլավ գոյություն չուներ, նրանք ստեղծվեցին 36 թվականից հետո։ Իսկ այն տարածքները, Ալ լճերը, չգիտեմ, Իշխանասարի շուրջը և այլն, որ Կապանի շրջանը, որ ապագայում Ադրբեջանին են տրվել տարբեր պատրվակներով, 1200 քառակուսի կիլոմետրից ավել տարածք, այդ տարածքները իրենց հետ տվել խորհրդային միությունը և տվել է խորհրդային Ադրբեջանին, եթե նրանք ժառանգը չեն խորհրդային Ադրբեջանին, ապա այդ տարածքներն էլ իրենցը չեն, պետք է վերադարձեն Հայաստանին։ Այսպիսով խնդիրը դառնում է մի քիչ ավելի բարդ, եթե իրենցը չի, ինչպես կարող են իրենց սահմանադրորեն պահանջել, իրենց սահմանադրությանը հակառակ է նույնիսկ պահանջել, որ դա անկլավ գոյություն ունի և դա մերն է։ Իրանց սահմանադրություն դա հերքում է ամբողջովին։ Այսինքն ԽՍՀՄ օրենքների համաձայն կարելի ասել անկլավներ Ադրբեջանին տալու ոչ մի փաստ գոյություն չունի։ Ոչ մի փաստ գոյություն չունի, ոչ մի փաստաթուղթ գոյություն չունի մեր արխիվներում։ Եթե Մոսկվան մի բան սարքերը դրել է իր համար, մեզ ցույց չեն տվել, դա տարբեր խնդիր է։
Անկլավների փոխանակումը կամ դրանց հանձնումը, հա, ինչի շուրջ որ քննարկումներ եւ խոսակցություններ կան, անվտանգային ինչ խնդիրներ առաջ կբերի մեզ համար։ Անկլավները, եթե մենք չփոխանակենք, մենք ինքն առաջարկն է, ինչպես որ երկու տարի առաջ էլ բարոն վարչապետը ինքն առաջարկեց, որ ամենահյուրին ճանապարհն այն է, որ այն անկլավներ, որ մեր տարածքում են, մերը լինեն, այն որ Ադրբեջանի տարածքում Իրանը լինեն։ Դա ամենահյուրին ճանապարհն է, քանի որ առաջը կարնի ամեն տեսակ բարդությունների։ Բարդություններից մեկն է, թե եթե մենք այդ անկլավը դնենք Ադրբեջանին, ադրբեջանցին ինչպես կարող է հասնել այդ անկլավ։ Հայաստանի քաղաքացին իրավունք չունի Ադրբեջանի տարածք ոտք դնելու։ Այսինքն հայաստանցին, որ Արցախյան անկլավն Իրանն է, չի կարողանալ հասնել։ Նույնը նաև ադրբեջանցին, ադրբեջանցին այսօր իրավունք չունի Հայաստան մտնելու, իրենց երկիրը իրենց իրավունք չի տալիս։ Ինչպես կարող է հասնել իրենք անկլավներին, որոնք սահմանին կպած չեն, սահմանից հեռու են։ Շատ հեռու չեն, բայց հեռու են։ Պիտի Հայաստանի հողով անցնել, դա բացառված է, այդ խնդիրը կլուծվի։ Երկրորդն է կխլուծվի, եթե լուրեր ես մի օր նրանք մտան այդ անկլավը, եթե մենք շրջապատենք այդ անկլավը, ինչպես իրենք շրջապակեր են Արցախը ճանապարհին այսօր, ինչով պիտի իրանք սնեն կամ հոսանք տան կամ ջուր տան իրենց ապրանդեղ ապրող ժողովրդին։ Ճանապարհը չկա, Հայաստան է ամբողջ շուրջը։ Հետևաբար ամենախելամիտն այն է, փոխել անկլավները, փոխանակել Հայաստանին իր տարածքի մնան մեջ եղած մնա Հայաստանին, իսկ Ադրբեջանի տարածքում եղած մնա իրենց։ Դա ամենադյուրին խնդիրն է այս պատճառով։ Այսինքն ենթադրվում է, որ Տիգրանաշենը մնում է մեզ, իսկ Արցվաշենը Ադրբեջանին։ Այո, Տիգրանաշենը եւ մյուս ազգի բարոնը բարձրանում կմնան մեզ, Արցվաշենը կմնա Ադրբեջանին։ Գիտեք ինչ կա, այստեղ տարբեր խնդիրներ են առաջանում, եթե նման բաները, անգլավները տրվում են մեկը մյուսին։ Ինչպես ասի, այդ հաղորդակցության խնդիրն է առաջանում, դրա առաջը կարնում ես պիսով։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ասաց, որ կողմերի մոտ կա շատ կարևոր կոնսենսուս, որ ապաշրջափակման գործընթացը սկսվում է երազ խորադիզ երկաթգծի վերաշահագործումից։ Ինչ կտա կողմերին այս երկաթգծի շահագործումը։ Այդ երկաթգծի շահագործումը առաջի հերթին Ադրբեջանին կտա Նախիջևանը, Ադրբեջանի միացնող ճանապարհ։ Իսկ Հայաստանին կտա, եթե ամբողջովին դա բացվի, հնարավորություն Երևանից մինչև Ջուլֆա անցնել եւ միանալ Պարսկաստանին, այն մյուս շարունակելով նաեւ Մեղրիի մոտով անցնել եւ հասնել Կապան, այդ ճանապարհ երկաթգծի ճանապարհը, որ գոյություն ուներ, խորհրդային օրերին աշխատում էր, այսօր փակ է այդ ճանապարհը։ Դա հնարավորություն կա, բայց այստեղ շատ զգուշ պետք է լինենք։ Նույնիսկ եթե ասում ենք, որ այդ տարածքը պիտի մեր ինքնավար տարածքը լինի, այսինքն Ադրբեջանի մեր իրավունք կտանք այդ ճանապարհով անցնել, գնաց անցնել, բայց այդ ճանապարհը Հայաստանի հողամասով է անցնում, ոչ թե տրվում է իրենց հողամասը։ Այստեղ սահմանի խնդիրն է կարևորը։ Սահմանի վրա ով է հսկելու դա։ Եթե Հայաստանը չհսկի այդ սահմանը, դա կլինի այն նույնը, ինչ որ այսօր Ղարաբաղի հետ մեկ Լաչինի ճանապարհին է։ Ռուսներն են իբրև հսկում ապահովությունը, ռուսները Ադրբեջանին օգնում են բերել ադրբեջանական դրոշակը տնգել այդ սահմանի վրա, իսկ Հայաստանի չեն թողնում հայկական ավտոներն անցնեն, բժշկական օգնություն տանեն։ Դա եթե այդ երասխից հորադիս առող ճանապարհը երասխով նույն ձևի լինի, դա էլ կմնան ռուսների հսկողության տակ, և մենք որևէ շահ չենք ունենա դրանից, Ադրբեջանը միայն կշահի։ Դա պետք է Հայաստանի ուժերի, Հայաստանի սահմանապահների հսկողության ներքո լինի, երկու ծայրը, այնտեղ մտնում է Հայաստանի տարածք և այն մասից, որ դուրս է գալի Հայաստանի տարածքից։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի աշխարհագրագետ, քարտեզագետ Ռուբեն Գալիչյանի հետ։ Դուք դիտում էիք գլխավոր թեման, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր։ Հետևեք մեզ առայժմ։